Մինչև ազատության հրապարակում չհավաքվի 300-500 հազար մարդ, Հայաստանում արտահերտ ընտրություններ չեն անցկացվի։ Քաղաքագետ Ալեքսանդր Իսկանդարյանը սա է համարում Հայազգային կոնգրեսի պահանջի իրականացման միակ պայմանը։ Вот если это всенародное давление будет и оно будет чувствоваться властями, то оно будет ощущаться как угроза, и тогда может произойти изменение в поведении властей. Սակայն նա վստահ չէ, որ Հայազգային կոնգրեսն այսօր կարող է փողոց դուրս բերել 100 հազարավոր մարդկանց։ Полумиллионных митингов даже не было в период между 19 февраля и 1 марта 2008 года. Քաղաքագետը չի բացառում Հայազգային կոնգրեսի իշխանություն երկխոսության վերսկսումը, համարելով, որ բոլոր կամուրջներն այրված չեն։ При всей жесткой риторике, особенно со стороны оппозиции, явно попытки поиска варианта выхода из ситуации есть. Ալեքսանդր Իսկանդարյանը լրագրողների հետ հանդիպման վերջում կանխատեսում արեց, թե որ ուժը կհայտնվի խորհրդարանում, եթե ընտրություններն անցկացվեն այս կիրակի։ Այդ ուժերն են հանրապետականը, դաշնակցությունը, ժառանգությունը, Բարգավաճ Հայաստանը և Հայազգային կոնգրեսը։ Հասմիկ Կիրակոսյան, ԱԻՓ։